Привет, привет. Всем привет. Ողջույն բոլորին։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ողջույն Քնարիկ ջան։ Բարև ձեզ։ Ողջույն բոլորին։ Սպասենք մեր գործընկերները նորից միանան։ Շատ շնորհակալ եմ Քնարիկ ջան։ Ողջույն։ Բարև աղջիկներ ջան բոլորիդ, բարի երեկո։ Այսօր մենք խոսելու ենք շատ կարևոր թեմայի մասին։ Իմ հյուրն է լինելու այսօր ինձ համար շատ սիրված ու հարգված Մանյա Սահակյանը, որի շնորհիվ գտնվում եմ այս պրոյեկտում։ Բարև ձեզ Տիկին Լարիսա։ Շնորհակալ եմ, որ միացաք մեզ։ Անհամբեր էի սպասում, ճիշտն ասած, այս ուղիղ եթերին նրա հետ, քանի որ նա ինձ համար շատ դրական, բարի մարդու կերպար է, որին ուզում եմ նմանվել եւ կուզենայի նաեւ նմանվել որպես բիզնես պարտնյոր, որպես հաջողակ մարդ, քանի որ նա իրականում շատ խելացի կին է եւ նրա ամեն խոսքը, որի մասին մենք ինչ որ մի հարց ենք քննարկում, նա շատ գրագետորեն է բացատրում ու այնքան պարզ, որ կարիք չկա, որ ես երկրորդ անգամ նրան դիմեմ ու հարցնեմ, թե Մանյա ջան, մի հատ էլ բացատրի, լավ չհասկացա եւ այդպես։ Ես նրան իրոք սիրում ու հարգում եմ որպես բիզնես պարտնյոր։ Ու տա Աստված, որ իմ հաջողությունը նրան էլ ոգևորի, քանի որ ամեն ինչ взаимосвязано։ Ողջույն աղջիկներ ջան, սպասենք միանա նաև մեզ Մանյա Սահակյանը, որպեսզի միանա մեր ուղիղ եթերին։ Ոնց եք աղջիկներ ջան, ոնց է անցել այսօր ձեր օրը, մի փոքր մինչև միանա մեր հյուրը, խոսենք իրար հետ, ծանոթանանք, եկեք ծանոթանանք, ինչու ոչ բոլորը գիտեն ինձ, ես Մարիաննան եմ, 32 տարեկան, ապրում եմ Ռուսաստանում, Տուապսե քաղաքում, ամուսնացած եմ, ունեմ 3 հրաշքներ, աշխատում եմ շատ հիանալի թիմի հետ, եւ այսօր հրավիրել եմ Մանյա Սահակյանին իմ ուղիղ եթեր, տալու նրան այն հարցերը, որոնց բոլորին կհետաքրքրեն, Ահա եւ իմ հյուրը եկավ, արդեն ժամանակն է նրան հրավիրելու ինձ հետ միասին մասնակցելու, ընդունում եմ։ Այսպես անեմ։ Ինձ էլ է շատ հաճելի, աղջիկներ ջան։ Ողջույն, Մանյա ջան։
Ոնց եք։ Ողջույն, շատ լավ։ Իմ ձայնը լսվում է։ Ես լսում եմ, մնացածը լսում են մեզ։ Աղջիկներ, օգնեք մեզ հասկանալ, դուք մեզ լսում եք։ Տեսեք ականջակալներով ամեն ինչ նորմալ լսվում է։ Ես այսօր ծաղկապույլի մեջ եմ։ Այո, շատ լավ լսվում է։ Ինչ ընտիր է։ Իմ զրույցը սկսեմ կոմպլիմենտով, ինչպես միշտ շատ գեղեցիկ եք։ Ինձ կերում է ձեր գեղեցկությունը, այսպես սկսեմ։ Ամեն անգամ նորովին ինձ զարմացնում եք եւ դա զմոտ ստացվում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Ես արդեն աղջիկների հետ ծանոթացա եւ ներկայացա։ Վիրտուր քեզ էլ կամ ես ներկայացնեմ կամ ինքդ, ոնց կուզես։ Խնդիր չեմ տեսնում։ Ճիշտ ասած, ես ուզում եմ մեր աղջիկներին բոլորին տեսնել այստեղ, քանի որ ինձ հաճելի կլինի բոլորին, հա, տեսնել քո հարթակում, որովհետև դու շատ հետաքրքիր բան ես մտածել, դա հրավերքն է ու դա այսպիսի հրավերքն է, այն ֆորմատը, որը դու ես կազմակերպել, դա հետաքրքիր է։ Դրա համար ուզում եմ աղջիկներին բոլորին տեղեկացնել, եթե անկեղծ, ողջույն, Արիստակ ջան, բարև ձեզ։ Եթե դեմ չես, ես մի պահ բոլորին, որ տեղում են մեր թիմից մյուսներին նույնպես տեղեկացնել եւ մենք սկսենք, քանի որ հետաքրքիր։ Իհարկե։ Ողջույն տիկին Սուսաննա։ Ինչպես նկատում ենք, Մարիանը կապը լավացեք, տեխնիկական խնդիրների պատճառով դուրս եկավ, բայց հույսով եմ, որ նա շատ շուտով մեզ հետ նորից կմիանա։ Հիմա նա նորից կգա մեզ մոտ։ Մեր ուղիղ եթեր։ Ողջույն աղջիկներ ջան, շատ ուրախ եմ, որ մասնակցում եք իմ ուղիղ եթերին, քանի որ այդպիսի հիանալի հյուր ունեմ, չէր լինի, որ չմասնակցեի, ինքը իրոք հրաշք է, թե որպես բիզնես պարտներ, թե որպես լավ մարդ։ Բարև ձեզ տիկին Սուսաննա։ Աղջիկներ, հուշեք ինձ, խնդրում եմ, դուք ինձ լսում եք։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Ինձ Ահա, միացավ մեծ գեղեցկուհին։ Կամաց է ձայնը, իմ ձայնն էլ է կամաց։ Ինձանից է, ես գիտեմ ինչի։ Հիմա լավ լսվում է իմ ձայնը։ Մարիաննա ջան, շատ գեղեցիկ ես, շատ։ Спасибо, մայրցա։ Դու ինչպես ես հասցնում առհասարակ այսքան ամեն ինչը եւ լինել գեղեցիկ։ Ես ինքս 3 երեխաների մայր եմ, արդեն ներկայացա, ինչու հենց այս հարցը ինձ տվեց Մանյան։ Ես հասցնում եմ միայն մի պատճառով, որ շատ դրական մարդ եմ ինձ համարում, ես ոչինչի մեջ պատասական ոչինչ չեմ գտնում ու չեմ տեսնում։
Իմ ամեն չհասցրած գործը կանեմ, բան չկա, մի փոքր ուշ, բայց դրա մեջ ոչ բացասական ոչինչ չեմ ման գալիս, երևի հենց դա էլ ինձ օգնում է հասցնել ամեն ինչ իր ժամանակին։ Այո, համամիտ եմ, հենց դրա համար էլ միշտ ճիշտ պահին, ճիշտ տեղում ես դու Մարիաննա ջան։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերքի համար, հետաքրքիր էր, հա, ֆորմատը, բարի երեկո, շնորհակալ եմ, որովհետև հրավերքը դա պարտավորեցնող է ու ստիպում է, որ այսինքն դու կայացել ես ինչ-որ միտեղ, որ հրավերքներ են անում, ինչի համար շատ շնորհակալ եմ հենց քեզ, Մարիաննա ջան, եւ սիրով կլսեմ քեզ եւ կպատասխանեմ աղջիկների հարցերին, ինչպես նաեւ քո հարցերին։ Սկսենք ման։ Այո, ոնց որ մենք վաղուց սկսել ենք։ Այո։ Իմ ամենաառաջի հարցը ինձ թվում է շատ աղջիկների մոտ գտնվող այստեղ կհետաքրքրի։ Իմ հարցը հետևյալն է. ինչու ընտրեցիք հենց on-line բիզնեսը։ Հոյ, շատ լավ հարց է, ինձ թվում է, տեսեք, ուրեմն այսպես ասեմ, այսօր աշխարհում ամեն ինչ ստեղծվում է on-line հարթակում։ Մարդիկ on-line հարթակում ավարտում են ինստիտուտ եւ on-line հարթակով հիմա շատ ավելի հեշտ է, հա, նաեւ բիզնես կառուցել։ Իհարկե on-line հարթակով ոչ միայն ինստիտուտ են ավարտում, այլ նաեւ մարդիկ աշխատանք են փնտրում, բիզնես են կառուցում, այսինքն on-line հարթակը այսօր հեշտ, հարմար, տարբերակ է, այսինքն ունես հնարավորություն լինել ամենտեղ, այ օրինակ ես այսօր հենց հիմա հյուր եմ, ինչ-որ մեկի տանը, օրինակ, բայց ես on-line հարթակով կարող եմ իմ աշխատանքը տանել։ On-line հարթակով դուք կարող եք թույլ տալ ձեզ, Մարիաննա ջան, որ ձեր բալիկի կողքին լինել, բայց միևնույն ժամանակ աշխատել։ Այ ինչու on-line։ On-line ունի մի շարք պլյուսներ, իհարկե նաև մինուսներ, բնականաբար։ Ինչպես off-line հարթակը, այնպես էլ on-line հարթակում մենք ավելի մանրամասն խոսենք, ինձ թվում է, որոնք են դրանք on-line, քանի որ on-line-ի հնարավորությունները անսահմանափակ են, շատ են առավելությունները, կարող եմ անվերջ թվարկել, ես առաջին մի քանի հատը նշեցի, որը ինձ թվում է այս պահին բոլորն է հուզում։ Ինչպես գիտեմ, on-line խանութները շատ են ու իմ հարցը հետևյալն է, ինչու հենց Faberlic ֆիրման։ Ես էլ եմ ինձ շատ անգամ այդ հարցը տվել, ինչու հենց Faberlic ֆիրմա ընտրեցի ես։ Առաջին հերթին ասեմ ձեզ մի շարք պատճառներ կա։ Նախ, որովհետև այն հագեցված է տեսականիով, առաջի պլյուսներից մեկը, հա, այնուհետև իր մարքեթինգ պլանը, ողջույն տիկինեմա, այնուհետև իր հնարավորությունը ապագայի հանդեպ, այսինքն ես ունեմ հնարավորություն իմ բիզնեսը թողնել ժառանգություն իմ երեխաներին, իմ թոռներին, իմ ծոռներին, սա պլյուսներ են, ես շատ մարքեթինգ պլանի եմ ծանոթ կամ շատ բիզնես ֆորմատի եմ ծանոթ, որտեղ որ մարդիկ 20 տարի հետո մաքսիմում թողնում են իրենց բիզնեսը 0 եւ նորից են սկսում, այսինքն ժառանգություն թողնելու հնարավորություն չկա։ Իսկ այստեղ ես կարող եմ իմ բիզնեսը թողնել ժառանգություն։ Եվ բացի դրանից, եթե ես ինքս չեմ ցանկանում վաճառք անել, չեմ էլ կատարում, քանի որ տեսականին այնքան բազմազան է, որ ես կարող եմ առանց վաճառքի իմ բիզնեսը առաջ տանել։ Շնորհակալ եմ հարցի համար, Մանյա ջան, անցնենք երրորդ հարցին, որը ինձ նույնպես շատ հետաքրքիր է։ Ինչ է տալիս բիզնեսը Faberlic-ում։ Այսինքն, էլի ինչ առավելություններ ունի, ինձ թվում է, Faberlic ֆիրմայում բիզնեսը։ Տեսեք,
Ինչու Վապերլիկը դե արդեն ներկայացրեցի, հա, առաջին հերթին ինքս ընտրել եմ, քանի որ տեսականին է բազմազան եւ իր հնարավորությունները շատ ահռելի են։ Ինչ է տալիս։ Տալիս է ազատ գրաֆիկ, տալիս է աճող եկամուտ, տալիս է զեղչեր, նվերներ, մենք ունենք հնարավորություն տանը նստած մեր գնումները կատարել։ Շնորհակալ եմ։ Այսինքն մենք կարող ենք տանը նստած մեր գնումները կատարել։ Իսկ դա առավելություն է, հա, այսօր ունենալ on-line խանութը անվճար։ Չէ՞ որ եթե մենք որոշենք խանութ բացելու, մենք դրա համար պետք է մեծ եկամուտ ունենանք, հա, ինչ որ տրադիցիոնի մասին է, թեկուզ այլ on-line-ի մասին։ Եթե ես որոշեմ հիմա եւ դուք եւ մեր հետևորդները նույնպես on-line հարթակ բացել, դրա համար մեծ եկամուտներ են։ Իսկ այստեղ ես պատրաստի խանութ եմ ստանում, որը կարող եմ զարգացնել եւ զարգացնելով ինքս դառնում եմ այդ խանութի մեծ տերն ու տիրականը։ Հա, ինչը այս տարիների ընթացքում դարձել ենք ու դեռ գնալու ենք այդ ճանապարհին։ Այսինքն ինքս երբ սկսեցի այս բիզնեսը, առաջին հերթին ինձ համար կարևոր էր, թե ես ինչ ապրանք պետք է ռեալիզացնեմ, ոչ ուղիղ ձևով, քանի որ on-line հարթակը կամ առհասարակ ցանցային բիզնեսը կոնկրետ ինքը տալիս է հնարավորություն ոչ ուղիղ ձևով մենք ապրանք վաճառենք։ Ես համարում եմ խորհրդատու, ես համարում եմ ինֆորմացիա կրող եւ փոխանցողը, հա, եւ այդ ընթացքում ես հավանելով ու ինձ շատ կարեւոր է թե ինչ տեսակի ապրանք եմ ես ռեալիզացնելու։ Դրա արդյունքով, երբ ես ծանոթացա, հավանեցի ապրանք եւ տեսա այստեղ այդ խաբեություն, հասկացողությունը չկա, հա, այսինքն ես որակյալ ապրանք եմ պատմելու իմ մտերմուհուն, որովհետեւ առաջին հերթին դա ես իմ մտերմուհուն պետք է ներկայացնեմ, իսկ ես չեմ ուզում իմ մտերմուհուն խաբել, հա, եւ այդ իսկ պատճառով կարողացա իմ բիզնեսը առաջին հերթին հեշտությամբ տանել առաջ։ Այսինքն ֆիրման ինձ օգնել է յուրաքանչյուր հարցում, սկսած իր նվերների, ընտրած նվերներից, սկսած իր զեղչերից, սկսած այն, որ ես կարող եմ տանը, թեկուզ ղեկին եմ լինում, մի պահ կանգ եմ առնում իմ գնումները կատարել, աշխատանքի վայրում, ամենտեղ երեխաների հետ զբոսնելիս, չգիտեմ, ուղղակի հանգստի մեջ ես կարող եմ իմ գնումները կատարել, բայց միևնույն ժամանակ իմ գնումները դիմաց ստանալ զեղչեր, նվերներ ու ամենակարևորը, ինչը մյուս ֆիրմաները, խանութները չէին տալիսին, դա գումար աշխատելու հնարավորություններ։ Նորից եմ կրկնում, առանց վաճառք տարբերակով։ Իհարկե մենք ունենք վաճառքը, սա բոլորը գիտեն, որ վաճառք տարբերակ նույնպես կա, բայց դա մենք ենք ընտրում կամ ոչ, հնարավորությունը կա, ընտրում ենք մենք։ Շնորհակալ եմ պատասխանի համար Մանյա ջան, ինձ շատ անգամ, երբ աշխատանքի առաջարկ եմ անում, շատերին երբ ասում եմ, որ այստեղ չկան ներդրումներ, մարդիկ չեն հավատում։ Մեր մի փոքր բացատրենք, թե ինչ բան է առանց ներդրումների աշխատել on-line պրոյեկտում։ Ինչ է ընդհանրապես գլուբակո այս միտքը նշանակում, որտեղ են իրանք ներդնում ու երբ ներդնում են, ինչ են տանում դրա փոխարեն, այդ մասին կուզենայի մի փոքր խոսեինք։ Շատ բարի։ Տեսեք, ասել, որ ներդրում չկա, դա մի փոքր այսպես է հնչում։ Մենք ներդրում չենք կատարում ֆինանսապես, բայց մենք ներդրում ենք մեր ժամանակը, մեր սերը, մեր նվիրվածությունը։ Այսինքն, եթե չկա այս ամենը նույնպես բնականաբար այստեղ աշխատանք տանել կամ աշխատանքի արդյունք սպասել անհնար է։ Չէ՞ որ յուրաքանչյուր աշխատանքում մեզ պետք է ներդնել սեր, նվիրվածություն, պատասխանատվություն։ Նույնը այստեղ է, ֆինանսական ներդրում, այո, մենք չենք կատարում, քանի որ ինչ է նշանակում սա, առանց ներդրման կատարել բիզնես։ Տեսեք, ես բացատրեմ բոլոր հետևորդներին, ովքեր ծանոթ չեն, քանի որ ինքս ժամանակին ինֆորմացիա չեմ ունեցել եւ դրա համար ինձ նույնպես եղել է դա խորտ, քանի որ ես պատկերացրել եմ, որ այստեղ միայն ֆինանսական ներդրման պետք է կատարվի։ Ուրեմն տեսեք, խանութը կա եւ ինքը առաջարկում է հետեւյալ կերպ, որ մենք ինքներս լինենք գնորդ, իսկ եթե մենք գնորդ ենք, դա չի նշանակում լինել
ներդրող, հա, որովհետև ես ապրանքը գնում եմ, բերում եմ տուն օգտագործում եմ։ Դա նույնն է, որ մենք գնանք սառնարան գնենք խանութից եւ կան նստենք լացենք, որ մենք կորցրել ենք մեր գումարը։ Ներդրում ենք կատարել տեխնիկական խանութում։ Իհարկե դա նույն համեմատությունն է, հա, ուղիղ համեմատություն է։ Քանի որ ես այստեղ ապրանքը գնում եմ, սպառում եմ այդ ապրանքը, բայց ես ունեմ հնարավորություն խորհրդատվության, ինֆորմացիայի արդյունքով պատմել իմ մտերմուհուն, իմ ծանոթին, իմ մատնահարդարին, իմ ընկերուհուն եւ այդ խորհրդատվության արդյունքով իրենք համենան նույնպես այս խանութ, որպես հրավիրող ինքը ստանամ արդեն եկամուտ։ Այսինքն ստացվեց, որ ես ինքս ներդրում չկատարեցի, ես կատարեցի այն գնումները, որոնք այսպես թե այնպես ես ինքս գնելու եմ այլ խանութից եւ այդ գնումների դիմաց ինքս չէի ստանալու որևէ առավելություններ, որը նշեցի սկսած նույն զեղչերից, նվերներից եւ ամենակարևորը ժամանակի խնայողությունից, մեկ էլ սիրում եմ ասել նյարդերի խնայողությունից ու հա, որովհետեւ հերթերի մեջ սпасել տան խնամքի պարագաներ գնելը, դա նույնպես մենք զերծ ենք մնում։ Շնորհակալություն Մանյա ջան, իրոք պատասխանը շատ հետաքրքիր էր ու ասեմ շատերի հարցին հաստատ կարողացանք միասին պատասխանել, անցնեմ երկրորդ, երրորդ հարցերին։ Մոտիվացիան կարևոր է մարդու համար եւ ինչ առավելություն է տալիս հենց դրական մոտիվացիան մարդուն։ Մարիանա ջան, ասեմ հարցերը բոլորը շատ հետաքրքիր են, շատ։ Ինչ է նշանակում մոտիվացիա։ Մոտիվացիան դա մեր նպատակն է։ Դա մեր ապրելու, շնչելու ուղին է դեպի։ Հա, մոտիվացիա ասվածը կա կարճ մոտիվացիա եւ երկարաժամկետ։ Կարճ մոտիվացիան այն դեպքում, երբ որ քո նպատակը քո մեջ չի արթնացնում ոչինչ։ Այսինքն մի բան է արթնացնում, հա, այսինքն դու չես վառվում քո նպատակով, եւ նայում ես մի նյութ, ըստ որի 10 րոպեային ազդում է քո վրա, 1 օր ազդում է քո վրա, եւ դու 1 օրվա ապրումներով սկսում ես գործել եւ դրանից հետո նորից սարճում ես, այսպես ասած, հա։ Դա է կարճաժամկետը։ Իսկ երկարաժամկետը, երբ որ քո մոտիվացիայով, քո նպատակով դու չես քնում, ոցավառվում ես, այսինքն այստեղ դու տարբերակում ես անկարևոր եւ կարևոր գործերը։ Սկսում ես քո նպատակի համար, այսինքն քո մոտիվացիայի համար անել ամեն բան։ Իհարկե կարևոր է, իսկ մոտիվացիան դա նպատակն է, ընդամենը։ Իսկ ինչ է նշանակում նպատակ, նշանակում է ապրել, ամեն օր փոխվել, ամեն օր նորը գործել, չլինեն այն, ինչ մենք երեք էինք։ Շատ աղջիկներ հիմա հրաժարվում են մի պատճառով վախի զգացումից, որ իրանք չեն կարողանա, չնայած որ մենք փորձում ենք բացատրել, որ եթե կարողացել եմ ես, ապա կկարողանաք դու, եթե ուրիշ բան է, եթե ես չկարողանայի, նրանք կլինեին առաջինը, բայց կուզենայի դուք էլ ձեր խոսքերով ու ձեր մտքով ավելի հստակ նորոշում տայիք այն մարդկանց, ովքեր ցանկություն ունեն, բայց վախի զգացումը փակում է իրենց ցանկությունը։ Շատ լավ, Մարիաննա ջան, ես հասկանում եմ, դուք ուզում եք օգնել դիմացինին, դա շատ լավ է, բայց եկեք մի բան պատկերացնենք ու ասենք, ինչ է նշանակում վախ։ Վախը դա անհայտությունն է։ Բայց եթե մենք ինքներս չենք գնում դեպի անհայտություն, մենք այդպես էլ մեր համար այն կմնա անհայտություն եւ վախի զգացումը մեզ երբեք չի լքի։ Վախ ապրել նշանակում է չփորձել, չկատարել։ Այսինքն ինչ է նշանակում ունենալ վախ հաջողության հանդեպ, որովհետեւ որ մենք սահմանափակ ենք մի մտքով, մենք չենք կարող առաջ ընթանալ, հա, ինքս լինելով մանկավարժ, ինքս ունենալով մի շարք աշխատանքներ, ես սահմանափակ չէի, ես ուզում էի եւ ինձ առաջարկ եղավ նորը փորձելու եւ ես փորձեցի։
Նախ, որովհետև ռիսկեր չկար, ֆինանսական ներդրում չկար, իսկ իմ ժամանակը այսպես թե այնպես անցնելու էր, դա միանշանակ դրա մասին չէ խոսքը։ Ընդհանուր առմամբ ես փորձեցի, այսինքն իմ մտահորիզոնը բաց էր։ Ես սահմանափակված չէի, որ ես ունեմ այս աշխատանքը, ու ոչինչ որ դա հեռանկարային չէր, այսինքն ինքը աճող եկամուտ չէր ինձանից, կար կոնկրետ սահմանափակված աշխատավարձ, բավականին լավ վարձատրով, բայց այն ուներ սահմանափակում։ Դրանից ավել ես աճելու հնարավորություն չունեի։ Այսքանն էր վարձատրությունը, ես լավ աշխատեի, վատ աշխատեի, մաքսիմում իմ այդ պրեմիա հասկացողությունը, ռուսերեն կներեք, բոնուսներ, այդ պարգևավճարները, դրանք շատ քիչ էին։ Այսինքն քիչ ասվածը դա կարող էր հասնել մինչև 50,000 դրամի։ Եվ այո, դա քիչ էր, որովհետև եթե մարդը սահմանափակ չէ իր մտահորիզոնով կամ այն ամեն ինչով ինչը ինքը ունի եւ կա հնարավորություն ավելիին հասնելու, մարդը կհասնի եւ վախին տեղիք չի տա եւ վախը կդառնա հետին պլան, վախ հասկացողություն դա ընդամենը արտարացում է։ Այս չեմ ուզում, դա նորն է։ Չէ՞ որ մենք եթե ուզում ենք լինել ունենալ այլ արդյունք, մենք պետք է կատարենք այլ գործողություն, ինչը ես գրեթե միշտ ասում եմ։ Չէ՞ որ մենք այն չենք, հա, հաջողությունը հենց դրանումն է, երբ որ մենք այսօր այն չենք, ինչ երեկ էինք։ Այս սա է իրական արտարացումը, որ այ չէ, ես վախենում եմ, ավելի լավ է որևէ ռիսկերի չգնամ։ Շատ շնորհակալ եմ Ման ջան պատասխանի համար։ Շնորհակալ։ Մարդու մտածելակերպը ինչի պիտի հակված լինի հաջողակ բիզնես անելու համար։ Ոյ, Մարիաննա ջան, տեսեք, գրեթե նույնն եմ կրկնելու, բայց դա այդպես է, հա, այսինքն նորից բաց լինել մտահորիզոնը, չսահմանափակվել։ Ես ունեմ իմը, ինձ այլ նորը պետք չէ։ Հա, այսինքն այստեղից է ամենակարևորը։ Մենք ինչքան է ունենանք ցանկությունը, ընդամենը ցանկություն։ Դեպքում ավելին, հա։ Չէ, մենք ոչինչ չենք անում։ Այսինքն այստեղ փոխվել հասկացողությունը դա լինել դրական։ Այո, էմոցիոնալ մի փոքր էմոցիա։ Կարողանալ տեսնել ամեն ինչի մեջը լավը, որովհետև լավը ավելի շուտ է։ Իրականում լավը ավելի շատ է, քան վատը։ Ուղղակի դա մենք պետք է կարող, այսինքն բիզնես սկսող մարդը պետք է կարողանա տեսնել լավը։ Պետք է կարողանա լինել դրական, չնվնվացող։ Առաջին հերթին թիմում աղջիկները պայմանը նրանումն է, որ իրենք չպետք է նվնվան։ Նվնվացող մարդը դու չես կարող երկար ցկել։ Ինքը քեզ հետ է քաշում։ Այսինքն եթե քո բիզնես պարտները այն մարդում հետ դու աշխատում ես նվնվացող է, անընդհատ լացող է, բացասականորեն է տրամադրել, դա միանշանակ ազդելու է քո տրամադրության վրա, քո ամեն ինչի վրա։ Այսինքն այստեղ ամենաառաջինը փոխել է այստեղ։ Եվ հետագայում արդեն ընթացքը դա ընդամենը գործունեություն է, որը հարթվում է անկախ ամեն ինչից։ Եթե այստեղ արդեն դրական է փոխված։ Շնորհակալ եմ Մանես։ Կուզենայի եւս մի հարց տալ, որ կարծում եմ շատ իմ նորեկները, որոնք հիմա այստեղ են, իրանց այս հարցը շատ կհետաքրքրի։ Երբ նոր եք սկսել այս բիզնեսում, ինչպիսի դժվարություններ կար ձեր բիզնեսում, որն էր ձեզ համար ավելի դժվար, քան հիմա հասկանում եմ, որ ամեն ինչ շատ հեշտությամբ է, քանի որ դա արդեն պրիվիկացիա կարել, հա, այդպես ասեմ, կներեք իմ ռուսերենի համար էլ։ Այս նորմալ է, կարող ես ռուսերենով ասել, մի հատ ես Կիմա Ղազարյանը այստեղ գրել է, բայց ոչ բոլորն են լավը տեսնում կամ մարդիկ չեն ուզում աշխատել։ Տեսեք, ուրեմն շատ ճիշտ եք ասում, Կիմա ջան, դրա համար մենք խոսում ենք այն մարդկանց մասին, մենք հաջողակ մարդու կերպարը նկարագրեցինք, հա, այսինքն հաջողակ մարդը, այն ինչ որ դուք նկարագրեցիք, դրա հակառակն է։
Հենց սա էր ասում Մարիանն, ինչ ունենա մարդը, ինչ մտածելակերպ, որպեսզի բիզնես սկսի։ Չէ՞ որ եթե մարդը փորձում է բիզնես սկսել, ուրեմն այստեղ ինչ որ մի բան կա։ Չէ՞ որ այստեղ ամենակարևոր բանը կա։ Մնացածը արդեն երկրորդական, երրորդական է, իսկ արդեն ես նշեցի ամենակարևորները դրանք որոնք են։ Լավ։ Հարցը երկու բառով նորից։ Այո, երբ նոր եք սկսել, ձեր ամենադժվար պահը։ Ամենադժվարը դա սովորույթի փոփոխությունն էր։ Անկեղծ ասեմ, որովհետև սա այլ աշխարհ էր, այլ արդյունք էի ունենալու է, ես վստահ եմ, քանի որ ես ուսումնասիրել եմ եւ գիտեի։ Ամենաառաջի դժվարությունը դա սովորույթի փոփոխությունն էր։ Առաջին հերթին խանութի փոխելը, օֆլայն օնլայնով, եւ հետո աշխատալը ոճը, քանի որ ես ինքս ունենալով սեփական բիզնես տրադիցիոն, միևնույն ժամանակ լինելով ընկերության գործադիր տնօրեն, էլի տրադիցիոն, հա, որը արդեն ընկերություն էր, դա իմ սեփականը չէր, բայց ես գործադիր տնօրեն էի Գյումրիում։ Ինքս իդեպ Գյումրիից եմ։ Մենք երևի չծանոթացանք, չէ՞, հետևորդներ, ոչինչ, վերջում կծանոթանանք։ Եվ տեսեք, սովորույթը, որովհետև սա այն չէր, ինչ որ ես էի կատարում, ես առավոտյան գնում էի աշխատանքի, այնտեղ գործողությունները ասում էր կատարում էի, երեկոյան գալիս էի տուն, ապրում էի իմ կյանքով, ընտանիք, տուն եւ այլն, գործողություններ կատարել, հաջորդ օրը նորից նույնը, ու այդպես դու ընկնում ես ռեժիմի մեջ, չես նկատում քո կյանքի մի օրինակությունը, հա, ու չես պատկերացնում դրանից դուրս գալը։ Երբ ստացա առաջարկ ուսումնասիրեցի ցանցային բիզնեսը, հաջողույց ինչպես էր, ստրատեգիա победителя, հա, այդ ֆիլմը դիտեցի, որը իմ աչքերը բացեց։ Այնտեղ մեղվի օրինակն է տալիս, որ մեղուն անդադ նույն գործողությունն է կատարում, անընդմեջ։ Եվ ինչ ստացվեց։ Այո, դժվար էր փոփոխություն կատարել իմ կյանքում, սովորույթը փոխել։ Հինը նորով փոխարինել, բայց ստացվեց։ Քանի որ նորից եմ կրկնում, ես ինքս ուզում եմ։ Լավ է, որ ստացվեց, քանի որ եթե քո մոտ չստացվեր, մենք էլ չէինք ծանոթանա, իսկ ես շատ ուրախ եմ մեր ծանոթության համար, Մանյա ջան։ Փոխադարձ։ Օնլայն պրոյեկտում աշխատելու համար ինչպիսի աշխատանքային գործիքներ են կարևոր։ Եթե զուտ գործիքից խոսենք, էլի չխոսենք մարդկային համադրվածությունից, միանշանակ հեռախոս, ինտերնետ, միացված հեռախոսին այս գործիքները եւ իհարկե արդեն շատ խիստ արդեն աշխատանքային են դրանք մեր ներքին, հա, խոհանոցն է, ամենաառաջինը հեռախոս եւ ինտերնետ, ուրիշ ոչ մի բան։ Իհարկե նորից եմ կրկնում եւ զուտ գործիքից ենք խոսում, հա։ Ես ինքս համակարգչով չեմ աշխատել, ինչու, քանի որ ինքս ունենալով երկու աշխատանքներ, ինձ հարկավոր էր, որ ես լինեմ ավելի ազատ եւ ես իմ ազատ ժամանակն եմ տրամադրել այս գործին, եթե անկեղծ։ Ես հերթի մեջ էի կանգնում, հեռախոսով աշխատում էի, անում էի գործողություններ։ Ես ճանապարհ էի գնում, աշխատում էի, այսինքն իմ ժամանակը, որը որ ես այսպես թե այնպես չէի կարող այդտեղ ուրիշ բան անել, ես ճանապարհ եմ գնում, ես հերթի մեջ եմ կանգնում ներվային լինելու փոխարեն, հա, այդ նյարդերի ես աշխատում էի։ Եվ դա ինձ օգնել է ինտերնետը եւ հեռախոսը։ Ես դարձրեցի իմ հեռախոսը անսահմանափակ հնարավորությամբ եւ ինտերնետը նույնպես, քանի որ ես գիտակցում եմ, որ եթե դա կարելի է, եթե ասենք ներդրում, քանի որ այսօր ինտերնետը անվճար է, մարդիկ անվճար, հա, կապ են հաստատում աշխարհի հետ։ Եթե մենք դա այդպես համարենք, թող դա լինի իմ փոքրիկ ներդրումը իմ բիզնեսում։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Խորհուրդ կուզենայի քեզանից խնդրել 3 հատ, որը կօգնի նորեկներին։ Մեր բիզնեսում արդեն գրանցված աղջիկներ եղեք, հետո հարցենք կանրատառանք եղեք, հա, իդեպ կարող եք էլի հարցեր պատրաստել, եթե կան ձեր կողմից ուզող հարցեր։ Ամենաառաջինը
նորից եմ կրկնում, լինել համբերատար, լինել դրական տրամադրված, ես ասեմ, բիզնես կառուցելը տարբերվում է բարձու աշխատանք կատարողից։ Բարի երեկո, բարի երեկո։ Բարձու աշխատանքում դու շատ պարտականություններ չունես, բայց դրա հետ մեկտեղ դու ստանում ես սահմանափակ կյանք, սահմանափակ եկամուտ։ Առաջին հերթին ինքներդ դե ցանկանալը արդեն եկել են, հա, ունենան նպատակ, դրական տրամադրվածություն, համբերություն, ներդնել ժամանակը, մտածեք, որ այդպես է, ժամանակը, սերը, նվիրվածությունը եւ եղեք պատասխանատու, ամենաառաջնայինը, պատասխանատու։ Մնացածը գործիքներ են, որոնք ինքնըստինքյան կլուծվեն։ Չկա մի տեղ, տանկի վայր, որտեղ չլինի դժվարություն, բայց եթե մենք հաղթահարում ենք, մենք նոր գնում ենք առաջ։ Եթե մենք մեր դժվարությանը տուրք ենք տալիս, բնականաբար չենք գնում առաջ, դա կյանքում էլ է այդպես։ Նույնը է մեզ մոտ։ Կա դժվարություն, միշտ իմացեք, եթե կա դժվարություն, կա նաև լուծում, եւ դա նորմալ է, յուրաքանչյուր աշխատանքում դա պատահում է ու պետք է պատահի, քանի որ եթե մենք չենք դժվարությունը հաղթահարում, մենք փորձ չենք ձեռք բերում, մենք ավելի ուժեղ չենք դառնում եւ մեր թիմին, այսպես ասած, չենք կարողանա օգնել ժամանակին, քանի որ այդ դժվարությունները բոլորի մոտ են լինելու, հա, այն ինչ որ ես անցել եմ, դա կպատահի իմ թիմի յուրաքանչյուր եւ ես անցել եմ, որ կարող եմ դրա մասին պատմել ու խորհուրդ տալ եւ կարող եմ այդ մարդուն քաշեմ, բերեմ, հա, այդտեղից դուրս։ Շնորհակալ եմ Ման ջան, պատասխանի համար։ Կուզենամ միտքը ասեմ, իսկ դուք շարունակեք։ Լավ։ Հաջողակ մարդու օրը սկսվում է Հաջողակ մարդու օրը սկսվում է երևի էլի կանրադառնամ դրական մտքերից, դրական լավ երաժշտությունից։ Անկեղծ եմ ասում։ Ինձ մոտ ողջույն, մեզ է միացել Քնարիկը Խաչատրյան, ինձ համար շատ ուրախ եմ։ Քնարիկյան ողջույն։ Ահա, մեր ցանցային օնլայն ցանցային բիզնեսի հիմնադիրներից հիմնադիրը։ Այո, Քնարիկ Խաչատրյանը։ Մեծ ոգևորություն առաջացրեց Քնարիկը մեր չաթում։ Պլանավորումից, Նաչան, այսինքն կա պլանավորում, կա արդեն տարբերակել կարևոր եւ անկարևոր գործերը։ Այսինքն ամենաառաջնային նաեւ հաջողակ մարդու օրը դա տարբերակել կարևոր գործերը անկարևորից։ Լավ, նորից եմ կրկնում, եթե մենք ցանկանում ենք այլ արդյունք, մենք պետք է ունենանք այլ գործողություն։ Եվ եթե ես ամեն օր արթնանում եմ նույն մտքով, նույն գործողությամբ, այնինչ որ երեկ էի, ես այսօր վաղը չունեմ հնարավորություն ավելի լավը լինելու։ Եվ նորով փոխելու իմ կյանքը։ Պլանավորել, լինել դրական, սկսեք լավ երաժշտությունից, մեր տանը օրինակ այդպես է, մենք արթնանում ենք առաջին հերթին ջուր ենք խմում, հաջորդ քայլը դա լավ երաժշտություն միացնելն է, լավ երաժշտության ներքո արդեն նախաճաշելը, իսկապես դա ամբողջ օրվա ընթացքում ձեզ ուղեկցում է եւ գնալ պլանների հետևից, որոնք նախորդ եւ օրվանը եւ շաբաթվանը, ինչու՞ չէ նաեւ ամբողջ ամսվանը պլանավորված ունենում ենք։ Դեռ Կիրակի երեկոյան արդեն պլանավորվում է ամբողջ շաբաթվա մեր գործողությունը։ Օրականը էլ չեմ ասում, որ դա միանշանակ կա, որովհետև այս դեպքում դուք ժամանակ եք շահելու, հաստատ երբ պլանավորումը կա, արդեն նաև կա ժամանակի խնայողություն։ Նպատակը շատ կարևոր է իհարկե մեր բիզնես պրոյեկտում եւ ես այստեղ մեջբերում կանեմ, երեք ես նայում էի մեր սիրելի տնօրեն Քնարիկ Խաչատրյանի հարցազրույցներից մեկը, որը ոգևորիչ էր շատ ինձ համար երբ դիտում էի,
այնտեղ ասեց մի շատ ինձ համար կարևոր ոգևորող մի ֆրազա, ասում է դիր նպատակ ու վազի հետևից, չես կարող վազես, քայլի հետևից, չես հասնում քայլել, պարկի ու սողա, չես կարող սողալ, ուղակի նպատակի ուղղությամբ պարկի։ Ասեմ, այդ խոսքերի մեջ ինձ համար կան շատ կարևոր մտքեր եւ ես կարծում եմ այն մարդիկ, ովքեր իրոք ունեն տրամադրություն դրական, որ իրանք հասնելու են իրենց նպատակին, ընդհանրապես ժամանակի եւ համբերության խնդիր է։ Եթե եկել են այս պրոյեկտ, հստակ հասկանում են ինչու են եկել, այլ չեն եկել ինչ որ մեկին ինչ որ բան ապացուցելու, այլ իրոք եկել են աշխատելու եւ վաստակելու, այդ մարդիկ հաստատ կպարկեն, եթե նույնիսկ չունեն հնարավորություն վազելու, կպարկեն իրենց նպատակի ուղղությամբ։ Ես ուզում եմ աղջիկներին այստեղ ովքեր գտնվում են շնորհակալություն հայտնել, մանջան, որ այսօր այստեղ են մեր հետ եւ ես կուզենայի եւս մի հարցով սահմանափակել, իհարկե եթե հարցեր ունեն մենք սիրով կպատասխանենք միասին, ինչու է կարևոր, երբ գտնվում ես պրոյեկտում, որտեղ կան շատ ուժեղ խորհրդատուներ, որոնք արդեն հասել են տարիների ընթացքում իրենց հարթակներին, այդպես ասեմ, չծանրացնեմ տնօրեն, շատերը չեն սիրում, երբ ասում ես տնօրեն եւ այլն, խորհրդատվություն լսել եւ ընդունել եւ հասկանալ, որ միայն խորհուրդների միջոցով, այսինքն երբ դու հարց ես տալիս, ստանում ես պատասխան եւ դրա շնորհիվ է, որ կարողանում ես հասկանալ բիզնեսը, ինչ ես կարծում, թե ինչի համար մարդիկ չեն սիրում հարցեր տալ, վախենում են, թե ինչումն է խնդիրը։ Տեսեք, Մարիաննա ջան, ուրեմն այսպիսի մի բան կա, Tom File-ին ծանոթ ես։ Այո, իհարկե։ Տեսեք, Tom File-ն այսպես է ասում, երբ որ մենք այնտեղ ինքը տարբերակում է մարդկանց բիզնեսում, նմանակում է նավերի հետ, ոսկյա արծյաթյա նավեր, գիտես ինքը ինչ է ասում, ոսկյա նավերը տարբերվում են նրանցով, որ շատ հարցեր են տալիս, նրանք նպատակներ ունեն, շատ են պրպտում, ինքն է քո հետևից ընկնում, այսպես չակետավոր իհարկե, այսինքն այս դեպքում մենք հասկանում ենք ով է ոսկյա նավակը, ոչինչ, թող արծաթեր նավակը կամ դատարկ նավակը, թող այդպես են մնա իր համար, ոչինչ չհարցնի, ոչինչ։ Իր հանդին կգնա, հա։ Իր հանդին թող գնա։ Բայց այստեղ կարևոր է, երբ որ դու ունես նպատակ, դու ուզում ես դրան հասնել, բնականաբար կօգտագործես բոլոր ռեսուրսները։ Եվ այո, կարևոր է այստեղ հասուն մարդու հետ գործ ունենալ։ Անկեղծ ես չեմ ասում տարիքի հետ կապված, հա, որովհետև չէ՞ որ ես անցել եմ ճանապարհ, իսկ դուք գիտեք, որ ես անցել եմ այդ ճանապարհը, դա կարևոր չէ, շատ է, քիչ է, ինչ որ մի չափով ձեզանից շատ, ինչ որ մի չափով։ Եվ դրա համար, այսինքն եթե մենք չենք դիմում, մենք չենք էլ ստանում, հա, այդ արդյունքը։ Դրա համար եմ ես, դրա համար է Քնարիկ Խաչատրյան, դրա համար եք դուք նաև Մարիաննա ջան, որպեսզի այն մարդկանց ում հրավիրում ենք կարողանանք օգնել մեր խորհուրդներով, մեր անցած ճանապարհով։ Այսինքն մենք այս դեպքում ըստ Tom File-ը եւ արդեն ինքս էլ եմ համոզվել, մենք տարբերակելու ենք ոսկյա նավակներին դատարկ եւ արդեն արծյաթյա նավակներից։ Շատ շնորհակալ համար, շատ ուրախ եմ, որ ընդունեցիք, հավատացեք ինձ ամեն անգամ ձեր հետ զրուցելը շատ դրական էմոցիաներ է տալիս եւ իմ նպատակը ավելի պարզ եմ տեսնում, ուրախ եմ աղջիկներ ջան, որ միացաք, ես շատ շնորհակալ եմ բոլորիցդ եւ այստեղ երկու հարց եմ տեսնում, գուցե պատասխանենք ման ջան։ Եթե անկեղծ ասեմ, Մարիաննա ջան, դու շատ ես ոգևորում ինձ, ոգևորման աղբյուր ես, ես ասեմ մի բան, Մարիաննայի հետ զրուցում եմ, մենք խոսում ենք մոտիվացիայից, նա ծիծաղեց, երեխեք, երբ խոսում ենք մոտիվացիայից, ասեց, իսկապես դու կարծում ես, որ ինձ մոտիվացիա, այսինքն իհարկե բոլորն է, ասեց ոչ, ես ոնց որ այսպես ասեց ինքը, ես երեխա չեմ, ես գիտեմ ինչի համար եմ եկել, ես ապշեցի, լուրջ եմ ասում, ինչ որ ժամանակում ինձ է մոտիվացիա պետք եղել, բայց իր բանը, միտքը ու իր
արդեն նպատակա դրվածությունը ես ամբողջովին ըմբռնեցի, ամբողջովին շտավ իմ սիրտ։ Երբ ասեց ու այդ պահին իսկապես մեծ ոգևորություն ես ապրում, երբ որ քո թիմում լիդերը ասում է իմ մոտիվացիան իմ նպատակն է։ Այսինքն այն փաստը, որ ես ընդունեցի իրենից, որ այո, մարդու մոտիվացիան դա իր նպատակն է, կարիք չկա կողքից ինչ-որ մեկը քեզ անընդմեջ հիշեցնի կամ մոտիվացիա տա, այսինքն իր մոտ իմ ասած երկարաժամկետ մոտիվացիան է, հա, կարճաժամկետ չէ, նյութը նայես 10 րոպե, 1 օր, 2 օր եւ դրանից հետո նորից անհրաժեշտ է նյութ նայել կամ նաստավնիկի հետ խոսել։ Այո, նաստավնիկի հետ միշտ է պետք խոսել, միշտ է պետք իրանից դրականը վերցնել, փոխանցել եւ այլն, այսինքն այդ փոխադարձ էներգիան փոխանցել, բայց այս պարագայում Մարիաննայից, այո, ես դա վերցրեցի եւ ես լիդերին, մենք բոլորս կարող ենք տարբերակել, երբ որ մենք գիտենք ինչի համար ենք եկել, այստեղ մեզ մնում է միայն ուղղությունը ցույց տալ, երբ որ մենք հանդիպում ենք ինչ-որ խնդիրների։ Եվ ոչ թե համոզել, որովհետեւ իսկապես դա մի փոքր նմանվում է, որովհետեւ երբ որ դու մարդուն համոզում ես ինքը աշխատի, ասում եք կգա ժամանակ, որ դու կհամոզես, որ ինքը գնա բանկից իր փողը վերցնի։ Չէ, դա հոգնեցուցիչ է։ Համոզելը, այո, այդ 2 օրը հետաքրքիր է, քանի դեռ դու նրան չես գրանցել։ Երբ գրանցում ես, դու հոգնում ես նրանից, քանի որ դա քո ջանքերի շնորհիվ է եղել։ Իսկ երբ մարդը հասկանում է, թե ուր է գալիս եւ ինչ առավելություններ ենք տալիս նրան հրավիրելով, դա շատ կարեւոր ինձ թվում է։ Մանչան, 2 հարց ունեն աղջիկները քեզ, կոմոդ եթե չկա ես կարդամ։ Կատել դու վերև է թռել, եթե դու կարդում ես, ասա, նախ շնորհակալ եմ քեզ հրավերքի համար, իսկապես շատ հետաքրքիր հարցեր էին, ամենակարևորը տարբերվող։ Հիմա կլսեմ հարցերը նաև աղջիկների։ Շատ կներեք, չգիտեմ ով է հարցը տվել է հետևյալ հարցը։ Մանյա ջան, իսկ դուք հիմա մանկավարժությամբ եք զբաղվում։ Մանկավարժությամբ երբեք չեմ զբաղվել, չնայած շատ եմ սիրում։ Մանկավարժությունը ես միշտ երազել եմ ունենալ իմ սեփական դպրոցը։ Կառուցել իմ սեփական դպրոցը։ Դա այնպես չի, որ այդ երազանքը սարերի հետևում է, ես չեմ կարող կառուցել։ Եթե անկեղծ ասեմ, մի փոքր կարող է տկեղ բան ասեմ, բայց երբ արդեն բիզնեսում մտա, գումարի, հա, այդ համտեսա, արդեն մանկավարժությանը չանդրադարձա։ Իրոք դա մի փոքր այսպես բան, բայց մանկավարժությունը գիտակցելով, որ ես այդքան բարեգործ չեմ, որովհետև ինձ համար մանկավարժությունը անչափ հարգելի աշխատանք է, շատ եմ սիրում, բայց ինձ համար մանկավարժները բարեգործներ են։ Ինչի համար ես իրեն շնորհակալ եմ ու խոնարհվում, ոչ ես չեմ զբաղվում մանկավարժությամբ այս պահին, բայց մասնագիտությամբ մանկավարժ եմ, մեծացել եմ բիզնեսմենների ընտանիքում, այսպես։ Արի ներկայացի, արդեն վերջացնում ենք, մարդկանց հետաքրքիր կլիներ, թե ում հարցազրույցում ենք։ Լսել, խնդիր չկա, մեծ սիրով կներկայանամ վերջացնելուց հետո։ Մինչև հարցը գրեն մեզ, կարելի է ներկայանալ։ 2 հարց ասեցիր կա։ Մեկը ընդամենը միտք էր, այո մի քիչ դժվար է, բայց 1-2 ամիս եւ վերջ դժվարությունը կանցնի, երևի դա այն նկատի ունեի։ Դա գիտեք ինչ առումով եք ասում, այո սովորույթի փոփոխության։ Որովհետեւ մեզ համար դժվար է այն, մենք չենք սիրում այն գործողությունը անել, ինչը մեզ մոտ չի ստացվում։ Երբ որ մենք սիրում ենք, մեզ համար դա հեշտ է, մեզ մոտ ստացվում է, դա մեզ համար հեշտ է սիրում ենք արդեն կներեք, երբ որ արդեն հեշտությամբ է ստացվում, դա արդեն սիրում ենք։ Ինձ համար իմ բիզնեսը ապրելակերպ է, ես երբեք չեմ աշխատել։ Ես նորից եմ ասում, ես հերթի մեջ եմ եղել, աշխատել եմ, այսինքն իմ բիզնեսը ես վարել եմ խելքով։ Ինչպես օրինակ իմ խորտատուները, ինձ այստեղ հրավիրողները, հա, որովհետև մենք ամբողջ օրը ժամերով չենք նստել համակարգչի առաջ եւ աշխատել։ Մենք վերցրել ենք մեր բիզնեսը, մեր գրպանում ենք ունեցել ու աշխատել ենք ամենտեղ։ Դա կարող է լինել կնունկ, ծնունդ, հարսանիք,
Այսինքն ամեն տեղ Այո, իհարկե։ այն ես աշխատել եմ եւ դրա համար ես չեմ զգացել, մինչեւ առայսօր ես չեմ զգում ես ինչպես եմ աշխատում։ Քանի որ այն ինձ համար դարձել է ապրելակերպ եւ քանի որ մենք ենք մեր առօրյա հոգսերի ու գործերի հետ համատեղում եւ համագործակցում, այսինքն չի լինելու երբեք իդեալական ժամանակ, շատերը սպասում են, որ ունենան իդեալական ժամանակ, նոր սկսեն, դա երբեք չի լինելու, այսինքն մենք մեր տան խնդրի հետ, մեր տան ուրախության հետ, տխրության, ամեն ինչի հետ մենք պետք է մեր գործողությունները համատեղենք հենց բիզնեսում, քանի որ երբեք չի լինելու այն իդեալական, ինչը մենք երազում ենք, այ երեխան կծնվի, մենք նոր կաշխատենք, երեխային մանկապարտեզ կուղարկենք նոր կաշխատենք, մանկապարտեզից հետո դպրոց, հետո ինստիտուտ, հետո կամուսնացնենք նոր կաշխատենք, հետո, այսինքն այստեղ մենք միշտ հետոին ենք թողում, եւ դրա համար է այո ճիշտ ասված, 2 ամիս աշխատանք, իհարկե սա անհատական է, իրական աշխատանքի մասին է, ոչ թե պարզապես գրանցվելը դա դեռ աշխատանք անել չի նշանակում, ինչը շատերը շփոթվում են, հա, ինձ ասում են դե իմ օրինակ էս ինչն էլ է աշխատում Ֆաբերնիկում, այն ինչ է անում ցանցային բիզնեսում, գրանցված է։ Ոչ դա աշխատանք տանել չի նշանակում։ Աշխատանքը դա նշանակում է ամեն օրվա փոքրիկ, բայց կարևոր գործողություններ։ Աշխատանքը ես իհարկե պլանավորում, այո, դե արդեն մերը շատ արդեն, հա, կլինի խիստ աշխատանքային, դա կարող է մարդիկ ովքեր գրանցված չեն իրենց դա, այսպես ասած, ավելի քիչ հասկանալի լինի, ովքեր գրանցված են պատկերացնում են աշխատանքը ինչ է իրենից առհասարակ ներկայացնում։ Այո, 2 ամիս իրական աշխատանքով դառնում է դա սովորույթ, որից հետո արդեն ավելի հեշտանում է գործողությունները։ Ման ջան, համաձայնվի, որ միևնույն է, պլանավորում պետք է դաժե եթե դու օնլայն բիզնեսում չես աշխատում։ Եթե դու չունես պլանավորում, քո օրը կանցնի բախտի բարախտի, по-другому չես ասի։ Իսկ պլանավորված մարդու օրը անցնում է շատ գրագետ, ճիշտ եւ դրանից շատ օգուտ ժամանակի մեջ ձևավորված շատ օգուտ բաներ է խաղում մարդը։ Ինձ թվում է այն մարդը, ով իր օրը չի պլանավորում, ուղղակի դնում է հույսը օրվա վրա, թե ոնց անցավ, այդպես անցավ, այդ մարդու կյանքն էլ հենց այդպես էլ կանցնի, ոնց ասնի, տենց կանցնի։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ պլանավորում են, կապ չունի, աշխատում ես, տան մայրիկ ես, թե ուսանող ես, թե 15 տարեկան, կապ չունի քանի տարեկան ես, այստեղ տարիքը կարևոր չէ։ Այստեղ մարդու ներքին աշխարհն է կարևոր, թե նա ինչ է պահանջում առաջինը իրենից, քանի որ սա իրանից է կախված։ Ուզեն որ տան, դուք դրա համար նշեցիք ճիշտ Մարիաննա ջան, հաջողակ մարդու օրը ինչպես սկսել։ Եվ դրա համար այս պլանավորումից, այսինքն մենք ցանցայինից չէինք էլ խոսում, առհասարակ, լսենք էլ աշխարհում հաջողության հասած մարդկանց, հաջողության հասածը դա չի նշանակում ժառանգություն ստանալն է, դա նշանակում է կամ շատ փող ունեցող։ Այո, նշանակում է որ չէ, հենց շատ փող ունեցողը նաև, բայց դա ինչ որ մի կետից, նույնիսկ 0 կետից օրվա կառավարումից հասել են ինչ որ մի լավ Եվ մարդը այստեղ արդեն կիսվում է իր հաջողությամբ, իր գաղտնիքով, որի առաջնայինը բոլորը միանշանակ նշում են պլանավորում։ Եվ այո, որի մասնիկով էլ արդեն ճանաչել կարևոր եւ անկարևոր գործերը։ Ես ուզում եմ Թոմարի մեջ բերումը կարդալ Կարեկին նշտե, աշխարհում չկա մի բարձր, որի գագաթին համառորեն չհասնել չբարձրանալ, Կարեկին նշտե։ Այո, համառությունը, համբերությունը, ես եմ շնորհակալ։ Նպատակասլացությունը։ Եթե ինչպես է գրել մեր քնարիկ Խաչատրյանը, եթե չպլանավորեք, ոչինչ չեք հասցնի անել, այո։ Եվ տեսեք ինչն է կարևոր, որ այս ամենը վերցնել, այսինքն երբ որ ինչ-որ մի տեղ իմ
բիզնեսում հաջողության հասած մարդը, այս դեպքում իմ խորհրդատու, իմ նաստավնիկը ավեշուտ, դե Քնարիկ Խաչատրյանը, ինչ որ մի կետ, ինչ որ մի տեղ դա ասել է, ամենակարևորը դա մենք վերցրել ենք։ Ես վերցրել եմ նաև այստեղ հաջողության հասած բոլոր տնօրենները։ Այսինքն կարևորը նաև կա խորհուրդը, պետք է դա նաև վերցնել։ Ոչ միայն իմանալ, որ այո, լավ է պլանավորել եւ անցնել առաջ, այլ նաև կիրառել։ Այս շատերը սա շփոթում են։ Այո, գիտեն ամեն ինչ, շատ լավ խոսեցնես, ամեն ինչ գիտեն, բայց իրականում կիրառելը չկա։ Եթե քո բիզնեսն ես անում, չի նշանակում կարող ես չունենալ աշխատանքային ժամեր։ Ցավոք մարդիկ սիրում են, որ իրենց կառավարում են։ Այո։ Դա նորից եմ կրկնում սովորույթի հարց է։ Երբ որ մարդը սովորում է ազատության, ազատ գրաֆիկ, ազատ կյանք, ազատությունը նրան շատ դժվարությամբ դու կարող ես հետո հետ բերել էլի սովորույթը կառավարման։ Ես անկեղծ եմ ասում, ես ինքս իմ վրա դա փորձել եմ։ Հակառակ դեպքում էլ չէի կարող, էլի սովորույթի հարց էր։ Երբ որ ես գնում էի ֆիքսված ժամի, գալիս էի, ինձ համար ազատ գրաֆիկ էր, մի քիչ շփոթեցուցիչ էր։ Մի քիչ դժվար էր, որ դու պլանավորեցիր ու սկսեցիր կատարել։ Եվ ամեն անգամ այդ դեպքում ես ինձ հարցնում էի. այ երբ որ դու այս ֆիլմը նայում ես, այս հաղորդումը, սա քեզ կյանքի որակ տալիս է։ Եվ այս պատասխանը բացասական ստանալուց հետո ես անցնում եմ իմ գործին։ Անկեղծ եմ ասում, այդպես է եղել։ Եվ այդ դեպքում նորից սովորույթը անդրադարձավ նրան, որ ես կարողացա պլանավորել։ Եթե ուզում ես, որ քեզ չկառավարեն, դու պետք է սկսես ինքդ քեզ կառավարել։ Վերջացավ։ Այսինքն այդ դեպքում մենք սկսեցինք սովորել ազատությանը, շքեղությանը, որովհետև ազատությունը դա շքեղություն է։ Ազատությունը դա ամեն ինչ է։ Քեզ դժվարությամբ են կարողանում հակառակ դեպքում կառավարել։ Եթե դու ուզում Այո, համաձայն եմ։ Եվ ինձ թվում է, որ բիզնեսում ինքդ քեզ հարցեր շատ անգամ պետք է տաս, դու քեզ ինքդ պետք է հարցնես, թե ինչ ես ուզում, ինչի ես եկել հենց այս բիզնես, ինչ հարցեր ունես քեզ, որ քեզ դուր գալիս է կամ դուր չի գալիս, գրառել այն ինչ որ քեզ դուր է գալիս, այն ինչ քեզ դուր չի գալիս, իսկ այն որը քեզ դուր չի գալի, ընթացքում կամած վերացնես քո առօրյա օրվա միջից։ Գիտեք, ինձ օգնել է այդ հարցը, երբ ինձ տալիս էի, քեզ սա կյանքի որակ տալիս է, ապագա տալիս է, եւ ես անցնում էի հեռուստացույցը, գնում էի իմ աշխատանքին։ Երեխեք, իսկապես եմ ասում։ Դա եղել է սկզբնական այդ սովորույթի փոխման արդյունքով, ճանապարհի կներեք։ Եվ դրանից հետո ամեն ինչ փոխվեց ինձ մոտ։ Երբ որ ես հարցը տալիս էի, Ձեզ եմ շնորհակալ։ Եվ ստանում էի բացասական, տեսնում էի այդտեղ ոչ ապագա, անցնում էի իմ գործին եւ ես սկսեցի արդեն հիմա ես հեռուստացույց բոլորովին չեմ նայում, այն միայն երաժշտության համար է, ընդամենը։ Այո։ Ձեզ եմ։ Իսկ մեզ տանը միայն մուլտիկ նայելու համար մանչան։ Կարևորը որ դու չես նայում։ Դե մուլտիկը ինչ որ միտեղ ես փոքր չեմ սիրել հեռուստացույց։ Ես եմ շնորհակալ շատ հրավերքի ու այս ամենի համար, մենք էլ ենք շնորհակալ։ Եթե կան հարցեր, սիրով կանրադառնանք մարդկանց, ովքեր դեռ չեն սկսել իրենց սեփական բիզնեսը կամ նոր են սկսել, շատ մեծ սիրով կանրադառնանք, իրականում Ձեզ էլ ենք շնորհակալ, իրականում այո այդ հարցերի միջոցով է, որ ձեր միջից լիքը կասկածներ դուրս են գալու։ Կարող եք շատ մեծ սիրով վստահորեն տալ հարցերը, անկախ նրանից, թե ինչ եկավ ձեր մտքին այս պահին հարցնելու։ Ես կասեի ամեն դատարկ էջ միայն գրելով կարելի է լցնել։ Այդպես էլ մարդն է։ Եթե չգիտես, թե ուր ես եկել, կարևորը ամենակարևորը լցնել այդ դատարկությունը այնպիսի մի ջրով, որով կսովորես, կհաղթահարես ինքդ քեզ, քո սովորությունը եւ մի օր հաջողության հաստատ կհասնես։
Շատ լավ էր։ Աղքատները նայում են սերիալներ, հա, այսպեսի մի բան է գրեթե։ Հարուստները Այո, ինչ են անում։ Գովազներ են դնում սերիալների մեջ, ընտիր է։ այո, այո, Լավ։ այո։ Այո, ես միշտ ասում եմ, երեխեք, դուք նայում եք այդ կինոն, այդ